Հարգելի պարոն Հակոբյան, շնորհակալություն ձեր ծավալուն զեկույցի համար, եւ ես նկատեցի նաեւ այն գիրքը, մի քանի 100 էջանոց, որ դուք ներկայացրել եք նաեւ։ Մի այդպես իմ կարծիք, կարող է եւ սուբյեկտիվ, եւ հետո հարց։ Նախ ես ուրախ եմ, որ այդ մեծ ծավալի ճնշումը ձեր հենց անձի վրա եւ ձեր հանձնաժողովի վրա կապված, իբր թե այդ մուլտիպլեքսի հակա ինչ-որ երկիր կամ հակա ինչ-որ պետություն ուղված կամ այդ ամբողջ պրեսին գանցավ եւ ցույց տվեց ժամանակը, որ դա անհետ-հետ էր, որ դուք մի կողմից իհարկե հայկական այդպես ասած մեդիայի շահերն էիք առաջ տանում, բայց մյուս կողմից չոտնարվեց որևէ երկրի այն իմ այդպես ասած շահերը եւ ամեն ինչը եղավ իր տեղը եւ այն միջպետական պայմանագրերով բոլոր հարցերը լուծեցին, ընդ որում ավելի լավ, քան ստե եթե դա լիներ Հարձեմ։ Եվ հարց, նայեք, հա մենք սովոր ենք, որ բժիշկներն են առանց սահմանի կամ այլ, բայց մեդիան ընդհանրապես սահման չունի, եւ ես մի քանի ռեպորտաժներից գիտեմ, որ դուք նաեւ տարբեր երկրների եւ ձեր կոլեգաների միջազգային կազմակերպությունում, բազմակող կազմակերպություններում մասնակցում եք, եւ եթե չեմ սխալվում, նաեւ ստորագրել եք ինչ-որ պես համաձայնություններ, ես խնդրում եմ երկու խոսքով ասեք, ես նկատեցի ԱՊՀ երկրներ, բայց ձեր նաեւ եվրոպական կամ աշխարհի կազմակերպությունների հարաբերությունները եւ ընդհանրապես կապերի մասին կան արդյոք այդպիսի, եւ եթե կան, ինչպիսին են? Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Եգիչյան։ Իհարկե կան, միանգամից սկսեմ հարցին պատասխանելը, բայց քանի որ նրանք վաղուց ինստիտուցիոնալ բնույթ են կրում եւ ավանդույթներ ունեն, ապա ես չանդրադարձա եվրոպական ուղղությանը, որովհետեւ մենք համագործության համաձայնագրեր ունենք Իտալիայի կարգավորող մարմնի հետ, Չեխիայի կարգավորող մարմնի հետ եւ մի շարք այլ պետությունների։ Նաեւ մենք հանդիսանում ենք եվրոպական կարգավորիչ մարմինների պլատֆորմի լիիրավանդավ, ինչպես նաեւ Սևծովյան համագործության պետությունների, ինչպես նաեւ նախորդ տարի, ժամանակը քիչ էր, ես չանդրադարձա, մեզ հրավեր եկա, որպեսզի մենք մասնակցենք նաև կենտրոնական Եվրոպայի կարգավորիչ մարմինների աշխատանքներին, հա, տարեկան ժողովներին, նաև փոքր պետությունների կարգավորիչ մարմինների։ Այդ առումով միջազգային եվրոպական ուղղությունը բավականին լավ հիմքերի վրա է դրած, օգնում ենք երեկել իտալացի մեր գործընկերների հետ, բավականին երկար շփվել են մեր աշխատակիցները, եւ մենք կարևորություն ունենք, որ սեպտեմբերին մի խումբ մեր աշխատակիցներ թռնեն Իտալիա եւ ծանոթանան այդ hate speech ատելության խոսքի դեֆինիցիայի սահմանափակումների հետ կապված աշխատանքների հետ։ Դա շատ հետաքրքիր է։ Այս կողմը ԵԱՏՄ-ի հետ կապված, հա, ԱՊՀ երկրների հետ կապված, մեր մոտ որևէ աշխատանք կարգավորված չէր կատարվում։ Եվ անհամեմատ չէ ինչի, իմ նախաձեռնությամբ ես եւ Մոսկվայում եղա 2 տարի առաջ, երբ որ ստանձնեցի նախագահի պաշտոնը, եւ Մինսկում եղա, եւ գործում ուղարկեցի 2 աշխատակից Ուկրաինա, եւ մենք սկսեցինք պատրաստել մեր հարաբերությունների հայեցակարգը։ Եվ այս վերջայիցի ժամանակ Ռոսկոմնադզորի հետ մենք կնքեցինք էլի փոխհամաձայնության հուշագիր, որը թույլ է տալիս միասին աշխատել։ Ընդհանրապես, նույն եթե վերցնենք օտար ալիքները, բայց ռուսաստանյան ալիքների վրա կանգառնեմ, իրենց գործնեությունը այստեղ որևէ փաստաթղթով, իրավական ակտով չէր կարգավորվում։ Մենք առաջնորդվում ենք միայն մեր օրենսդրությամբ, ինչը հնարավոր չէր տալիս այդ օրենսդրությունը տարածել այլ երկրների իրավասության տակ գտնվող ընկերությունների կամ կազմակերպությունների վրա։ Միջպետական պայմանագրով այդ խնդիրը լուծվել է։ Ես հատուկ վերցրեցի այս պայմանագիրը, որի վրա հանձնաժողովը ևս բավականին երկար աշխատել է։ Մենք զուն քննարկումներ ենք եղել ռուսական եւ ռոսնոց կոմնադզորի ընկերության եւ այնտեղի թվային զարգացման նախարարության պաշտոնյաների հետ, եւ մենք շատ լավ փաստաթուղթ կազմվեց, որը ընդամենը 2 նախադասություն կարդամ, երբ որ դուք էլի հարց տաք, ես կշարունակեմ, հա, տեսեք, օրինակ, ինչը նախկինում չկար, стороны обязуются исключать программы оскорбительного содержания в отношении народов и национальных ценностей государств сторон
исключают вмешательство в предвыборные кампании и внутриполитическую жизнь государства другой стороны. Ես նաև արձագանքի մեջ կուզենայի նշեի մի հանգամանք, որը hate speech, ատելության խոսքի հետ կապված է ուղղակի ձևով, նաև հա ատելության խոսքը որևէ կապ չունի ժուրնալիստիկայի լրատվության, բովանդակության կամ նկարագրության հետ. Դա մեր իմացած, մեր ժառանգության, այդպես հայտնի, պրոպոգանդայի քարոշչության մասն է կազմում. Եվ ցավոք իմ կարծիքով կամ դուք կասեք այն գործիքակազմը, որ ձեր հանձնաժողովը մեր օրենսդրությունը ունի, բավարար չէ այս ատելության խոսքի որպես պրոպագանդայի մաս կազմող պայքարել, որովհետև ես չգիտեմ դա ինչպես պետք է անենք, որովհետև մենք գիտենք, որ քարոշչությունը կա, օրինակ Ադրբեջանն է իրականացնում հակահայկական քարոշչությունը, և սա է պատճառը, որ ատելության խոսքը մեծ մասն է կազմում այնտեղ, իսկ մեզ մոտ ներքաղաքական ատելությունն է գնում, ներքաղաքական քարոշչությունն է գնում, շատ լրատվական մուլտիպլեքսով անցած լրատվական միջոցների միջոցով։ Շատ լավ, ես վերջացնեմ, տեսեք, եւ մի շարք այդպիսի դրույթներ, որոնք ընդհանրապես դեռ դեկլարացիա են, եւ մենք ռուսական կողմի հետ պայմանավորվեցինք, որ մենք մեր առաջարկները ինչպես ենք սա սահմանում, ինչ բան է, հա, ազգային արժեքները, որոնք չի կարելի ոտնահարել, ինչպես ենք գնահատում ներքաղաքական կամ ընտրական պրոցեսների ներգրավելու կամ փորձանելու խնդիրները, ինչը բարդագույն աշխատանք է, ես նամակ ուղարկել եմ կառավարություն և խնդրել եմ մինչ գերատեսչական ինչ-որ աշխատանքային խումբ ստեղծել, որ մենք շատ արագ կարողանանք մեր առաջարկները տանք և մի համատեղ փաստաթուղթ ստեղծենք, որովհետև դա վերաբերվելու է նաև Հայաստանին, որը շուտով, Աստված կտա, այսպես ասեմ, լիցենզիա կստանա ունիվերսալ և հնարավորություն կունենա հերարձակվել Ռուսաստանում։ Այսինքն այս պայմանագրով, այս աշխատանքով վերջի տարիների մենք կարողացանք հավասար պայմաններ ստեղծել նույն Ռուսաստանի հետ։ Եվ այս փորձը մենք տարածելու ենք նաև ԵՏՄ-ի այլ երկրների վրա։ Սա ատելության խոսքը ժամանակ ցավոք չունեմ, մենք դա կքննարկենք, հա։